Ադրբեջանը զորքերը հետ է քաշել Փարուխից։ Ադրբեջանի զինված ուժերը բանակցություններից հետո լքել են Փարուխ գյուղը, որտեղ մտել էին մարտի 23-ին, խախտելով Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի ղեկավարների 2020 թվականի եռակողմ համաձայնագիրը։ Այս մասին, ինչպես հայտնում է ՏԱՍՀ գործակալությունը, ասված է ՌԴՊՆ հաղորդագրության մեջ։ Ռուսական խաղաղապահ զորակազմը շարունակում է իր առաջադրանքների իրականացումը Լեռնային Ղարաբաղի տարածքում։ 27 դիտակետերում ռուս խաղաղապահներն իրավիճակի շուրջօրյա մոնիթորինգ և հրադադարի ռեժիմի պահպանման վերահսկողություն են իրականացնում։ Գրանցվել է Ադրբեջանի զինված ուժերի կողմից հրադադարի ռեժիմի խախտման 2 դեպք։ Ասկերանի շրջանում փոխհրաձգության հետևանքով վիրավորվել է 2 մարդ ամեն կողմից։ Ռուսական խաղաղապահ զորախմբի հրամանատարությունը, համագործակցելով հակամարտող կողմերի ներկայացուցիչների հետ, ունացրել է իրավիճակը։ Անցկացված բանակցությունների արդյունքներով ադրբեջանական կողմը իրականացրել է իր ստորաբաժանումների դուրսբերում Փարուխ բնակավայրի տարածքից։ Ռուսական խաղաղապահ զորակազմի ստորաբաժանումներն ապահովել են Ադրբեջանի Հանրապետության 3 շարեսյան ուղեկցումը Լաչինի միջանցքով, 2-ը հյուսիսային, 1-ը հարավային ուղություններով, ասվում է ՌԴՊՆ հայտարարության մեջ։